Համաձայն են գշարունակենք մեր հաղորդումը, հարկելի ունգնդիրներ եւ ագնդիրներ, ինչպես խոստացած էինք ցեզի, ավասիկ մեր երկրորդ հանդիպումի ժամն է, Զումով սիրելիներ, մեր զրուցակիցն է, ուրեմն Հայաստան են, Երևան են, հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի հիմնադրամի ավագ գիտաշխատող Տերմինե Մարտոյանը։ Բարև դիգին Տերմինե, ինչպես եք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորությանը համար։ Մենք շնորհակալություն պիտի հայտնենք, որ ձեր ժամանակեն դրամատրեցիք մեզի այս օրերուն գրնան պատկերացել, որքան սպաղացեք։ Մեր այսօր ված զրույցի նպատակը, այսպես մեր ժողովուրդի իրազեկ դարձնել է, թե հայրենիքի մեջ ինչպիսի ձեռնակներ դեղի պիտի ունենա, հատկապես ասենք թանգարանի, հայոց ցեղասպանության թանգարանի նախաձեռնությունները ինչպիսին պիտի ըլլան քալիք օրերուն նշելու համար հայոց ցեղասպանության 109 ամյակը։ Այսպես եթե արժևորումը պիտի կատարենք նախ անցնող դարվան եւ այս դարվան աշխատանքներուն, ամբողջ կերպով մեզի թանգարանի աշխատանքներու մասին ինչ կրնակ ասես, ինչ էր իրականացուց անցնող տարիս, մեկ տարի շրջան, եթե պիտի ներկայացնենք։ Շնորհակալ եմ կարևոր հարցադրման համար։ Այո, անդրադարձ կատարեմ հենց այս տարվա մեր կարևոր ձեռնարկներին, որոնցից մեկը հենց մարտի 21-ին հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի ժամանակավոր ցուցադրությունների սրահում տեղի ունեցավ ֆրանկոֆոնիա երկամսյակին նվիրված Pro Armenia քեզ համար Հայաստան եւ հայոց ցեղասպանությունը ֆրանսահայ արվեստագետների գործերում խորագրով այս տարվա հենց առաջին ժամանակավոր ցուցադրությունների բացումը։ Նշեմ, որ Pro Armenia քեզ համար Հայաստան ցուցադրությունը ներկայացնում է Համիդյան ջարդերից մինչև հայոց ցեղասպանությունը, Ֆրանսիայի եւ ֆրանսիացիների մարդասիրական ջանքերը ուղված Օսմանյան կայսրության հայ բնակչության փրկությանը։ Իսկ արդեն հայոց ցեղասպանությունը ֆրանսահայ արվեստագետների գործերում խորագրով ցուցադրությունը ներկայացնում է ֆրանսահայ անվանի 5 արվեստագետի՝ Լևոն Թյունջյանի, Զարեհ Մութաֆյանի, Ջանսեմի, Հովանես Սևերչյան, Ասիլվայ Սիլվա Արաքելյան եւ Ժան-Պիեր Սեֆերյանի գործերը։ Նշեմ, որ այս բոլոր արվեստագետները հայոց ցեղասպանությունը վերապրածներ են կամ վերապրածների ժառանգներ, որոնց ստեղծագործություններում արտացոլված են համազգային ցավի գույները։ Եվ հավելեմ նաև ցուցադրությունների հետ կապված, որ շուտով հենց ապրիլի 23-ին ուրեմն նախապատրաստվել է մի յուրահատուկ ցուցադրություն, որտեղ որ պետք է ներկայացվի հայ կինը որպես ցեղասպանության զոհ եւ որպես հերոս։ Սա նոր հայեցակարգ է։ Դա կգրական է։ Ինչ է նպատակը այս ծրագիրին։ Նշեմ, որ Օսմանյան կայսրությունում հայերի դեմ իրագործված ցեղասպանությունը, ինչպես հայտնի է, սեռային եւ տարիքային մի շարք առանձնահատկություններ ուներ, եւ եթե տղամարդիկ գլխավորապես սպանվում էին տեղահանությունից առաջ կամ դրա ուրեմն սկզբում, կանայք եւ երեխաները այլ բռնություններին զուգահեռ ենթարկվում են նաեւ սեռական բռնությունների, բռնի տեղափոխվում էին իսլամադավան հասարակության մեջ եւ զուլման ենթարկվում։ Իսկ տեղահանության ճանապարհին կանայք սպանվում էին, մահանում էին սովից, ծարավից, հիվանդություններից, հոգեկան տառապանքներից եւ հյուծումից։ Եվ փաստորեն այս ցուցադրության հիմնական նպատակն այն է, որ մենք ցույց տանք, որ այդ կանայք, որոնք որ անցնում էին նմանատիպ դժվար ուրեմն ճանապարհով, իրենք միայն զոհեր չէին, իրենք իսկապես հերոսներ էին, որովհետեւ պայքարելով թուրք, քուրդ, ուրեմն արաբ բնակության բռնի կերպով հայ կանանց արևանգումներին, ինչպես նաև երեխաներին, գիտենք, որ հայ կանանց վաճառում էին, տանում էին մուսուլմանական տներ եւ այլն եւ այլն։ Այսինքն այս ցուցադրության ժամանակ ներկայացվելու էին հայ կանանք իրենց պատմություններով, իրենց հերոսական պատմություններով։ Շատ լավ, իսկ այլ ծրագիրներու մասին մեզի ինչ կրնակ ասել։ Հիմա պետք է ասել, որ այսինքն օրերը գմոդենան արդեն, վստահ եմ, որ այլ նախաձեռնություններ եւս կան գազմագերպած, եւ գուզեմ նաեւ կարեւորությամբ անպայման անդրադառնալ այս ծերնարկներուն կարեւորություն, այն իմաստով, որ ոչ թե կարեւորությունը, հիմակվա նաեւ աժմեականությունը։ Մենք այս օրերուն ճիշտ են գերային ցանցի վրա գրնալալ մեր ներգայությունը այնքան դիրական չէ, ինչ որ պետք է լա, խոսիմ ընդհանուր նոր դիգին Տերմինե, բայց երբ որ հարցը կվերաբերի հայոց ցեղասպանության նշումին, այսինքն այնինչ հիշադակի երեգոներու գազմագերպան, ուր է կարևորություն, որ այսօրվա սերունդը ինքը լավաբես կիտնա գազմագերբել, որովհետև այս ցերնատները ոչ միայն մեզի համար են, իբրև հայ ժողովուրդ, նաև համայն աշխարհին ցույց տալու համար, այս գեդին վրա շեշտելու համար, ինչ է ձեր կարծիքը։
Այո, շատ շնորհակալ եմ։ Իհարկե Հայոց Ցեղասպանության Թանգարան Ինստիտուտի ձեռնարկները ամբողջ այսպես տարվա կտրվածքով է եւ այնպես չէ, որ Գսպասենք Թանգարան ապրիլ Ինստիտուտի ամիսը, աշխատանքները այո։ ապրում են, այո, միայն ապրիլին, այո, ամբողջ տարվա ընթացքում սկսած մեր կրթական ծրագրերից դպրոցների հետ այսպես համատեղ համագործակցության արդյունքում մենք կարողանում անում ենք այսօրվա սերնդի հետ ունենալ բաց երկխոսություն եւ խոսել մեր ժողովրդի, ուրեմն ցավի պատմության մասին եւ նաեւ իրենց հաղորդել, որ մենք պետք է իրազեկ լինենք, մենք պետք է շատ լավ գիտակցենք մեր պատմության այդ բոլոր դժվարությունները եւ այսօր էլ, երբ որ մենք կանգնած ենք բավականին դժվար աշխարհաքաղաքական բարդ իրողությունների առաջ, այսօր հայ ժողովուրդը, հայ մարդը պետք է բոլոր առումներով պատրաստ ված լինի եւ հստակ պատկերացնի այն, ինչ որ տեղի ունենում մեր օրերում։ Եվ քանի որ նշեցի, որ աշխատանքներն ընդհանրապես ամբողջ տարվա ընթացքում են կատարվում, նշեմ, որ բացի թանգարանային գործունեությունից, որովհետեւ ես խոսքը սկսեցի ցուցադրություններից, դրանք պարտադիր պայման են եւ տարեկան Հայոց Ցեղասպանության Թանգարան Ինստիտուտում առնվազն 2-3 ցուցադրություն լինում է եւ ինչպես նշեցի, արդեն 3-ը այս տարվա դրությամբ կա, բայց քանի որ Թանգարան Ինստիտուտ ենք նշում եւ ունենք նաեւ գիտահետազոտական աշխատանքի մեծ բաժին, նշեմ, որ այս տարի հատկապես Հայաստանից դուրս գտնվող արխիվները Հայոց Ցեղասպանության Թանգարան Ինստիտուտի ուշադրության կենտրոնում էին եւ ուրեմն նախաձեռնվել են տարբեր երկրների մեծ ու փոքր արխիվների ուսումնասիրության աշխատանքներ։ Օրինակ, հետաքրքիր է նկատել, որ օրինակ մեր գիտաշխատողները գործողվել են Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսի, Թբիլիսի ազգային արխիվներում, Վրաստանի ազգային պարլամենտական գրադարանում պահվող Հայոց ցեղասպանությունից հետո հայ փախստականների եւ որբերի Կովկասում դեղաբաշխման, հումանիտար կազմակերպությունների գործունեության եւ այլ խնդիրներով։ Ինչպես նաեւ գիտաշխատողներից այց է կատարվել նաեւ Նյու Յորքի հանրային գրադարանի Մանհեթենում գտնվող գլխավոր մասնաճյուղերում պահվող ուրեմն Ռաֆայել Լեմկինի արխիվային հավաքածուն ուսումնասիրելու, ինչպես նաեւ Նյու Յորքի հրեական պատմության կենտրոն եւ Կոլումբիա համալսարանի հազվագյուտ գրքերի եւ ձեռագրերի գրադարանը Ռաֆայել Լեմկինի հավաքածուները ուսումնասիրելու նպատակով եւ այլն։ Բացի սրանից, այս տարի Հայոց Ցեղասպանության Թանգարան Ինստիտուտը, որը նաեւ Թանգարան Ինստիտուտի կարևոր գործառույթներից է, գիտարողների հրավիրումը, այս տարի արդեն հոկտեմբերի 23-ից 25-ը Հայոց Ցեղասպանության Թանգարան Ինստիտուտում տեղի է ունենալու միջազգային գիտաժողով։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը, տասնամյակների անավարտ պայքարի հիշողութային, քաղաքական եւ աշխարհակաղաքական ուղենիշները թեմայով։ Նշեմ, որ գիտաժողովը կազմակերպվում է Հայոց ցեղասպանության Թանգարան Ինստիտուտ հիմնադրամի եւ Պուատիեի համալսարանի Ֆրանսիա հիշողություններ, ինքնություններ, մարգինալներ ժամանակակից արևմտյան աշխարհում լաբորատորիայի հետ համատեղ։ Շատ լավ։ Այսօրվան երիտասարդությունը հաջող իր աչքերը հարած կլա դեպի աբակա, բայց մենք գիտենք, որ առանց անցյալի, առանց մեր պատմության աբակա գերդելը դժվար եւ անգարելի է։ Այսօր մեր երիտասարդությունը պետք է իր պատմությունը լավապես ճանչնա։ Մենք կխոսենք եթե Սփյուռքահայու մասին, թե հայրենիքի մեջ ապրող մեր հայրենագիտներու մասին, թե Արցախի դեղանված։ Մենք մեր պատմությունը շատ լավ պետք է գիտնանք։ Մենք հոս այստեղ մեր երիտասարդներուն ալ հաճախ կանցնարեն կսեն, որովհետև գա այն դրամապանություն, որ ինչ պիտի դնեն, պատմությունը հին է, բայց այսօրվան բայմ, այսօրվան աշխարհի մեջ որքան մեկը պետք է իր պատմությունը լավապես գիտնա, եւ պատմությունը երբ որ գսեմ, նաեւ իր պատմության, իր հավաքական հիշողության մեջ նաեւ մեր ժողովուրդը պետք է լավապես դերեգություններ ունենա Հայոց ցեղասպանության հետ կապված մանրամասնություններով, եւ կգարձեմ, որ Հայոց ցեղասպանության Թանգարան Ինստիտուտը լավագույն վայրն է, ոչ միայն ցելելու, նաև ուսումնասիրություն իբրև երթալ եւ սորվելու։ Այսօր եթե այդ իմաստով աշխատանք պիտի դարվի, ի՞նչ է ձեր կարծիք այսօր, այսօրվան երիտասարդությունը քաչալերը, որ իր պատմությունը լավապես գիտնա, որ առանց անցյալի աբակա չկա։ Այո, շատ իրականում կարևոր դիտարկում է եւ Հայոց Ցեղասպանության Թանգարան Ինստիտուտի, ուրեմն այսպես կարևոր առանձնահատկություններից մեկը հենց այսօրվա սերնդին համատեղ քայլերով շարժվելու եւ հորդորելու, որպեսզի իրենք էլ իրենց հերթին բացահայտեն իրենց ընտանեկան պատմությունները, նախնիների պատմությունները, իրենց պապիկների, տատիկների, եւ այդ աշխատանքը արվում է, եւ քանի որ հարցը հնչեց բոլորովին վերջերս, ուրեմն մի շատ կարեւոր կազմակերպության հետ համագործակցությամբ Արմատ եւ Ցիլ
ուրեմն Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում տեղի ունեցավ բացահայտիր ընտանիքի պատմությունը ծրագրի այսպես հանդիսավոր Ինչ հետաքրքրական արարողություն, որտեղ ծրագիր։ այո, դպրոցահասակ երեխաները բավականին խորությամբ ուսումնասիրել էին իրենց ընտանիքի պատմությունները եւ այստեղ Սահի Կաշարի օգնությամբ ցույց տվեցին այդ բոլոր պատմության մանրամասները եւ իրենք շատ ոգևորված էին, շատ այսպես քաջալերված, որ կարողացել են բանը եւ ենք ավելի ուժեղ են դարձել այդ պատմությունների բացահայտմամբ, որովհետև թյուր կարծիք կա, որ երբ որ մենք փորձում ենք փորփրել մեր անցյալը, դա կլինի պատմության թե ընտանեկան պատմությունների տեսքով, թվում է թե միշտ այնտեղ ցավ կա, այսպես Դժբախտություն, այո, բայց իրականում մենք պարտավոր ենք հաղթահարել նաև այդ ցավից ազատագրվելու, այդ հույզերը մի կողմ դնելու եւ կարեւորը այդ պատմությունը իցույց դնելու առաքելությունը։ Շփախտաբար իհարկե դուք իրավացիոնեն նշվեստակցաբար նայելով դեպի անցյալ կայուն պահել մեր ներկան եւ կերտել ճիշտ ապագա, որովհետեւ առանց առաջ գնալ։ Այո, այո, շատ լավ։ Ուզեմ հարցնել ձեր այցելուներու մասին, այս թանգարան այցելուներու մասին, գիտեմ որ ապրիլ եղանակին կրնալալ, ապրիլ ամսվան կրնալալ թիվը կբազմանա, բայց դարվանը ընթացքին համեմատությամբ եթե բիդի խոսենք, օդարներու ներգայությունը ինչպես է թանգարանն ներս։ Հետաքրքրական է եւ գարժե գիտնել իրենց տպավորությունները։ Իրկե, ինչ վերաբերում է այցելուներին, ապա ամբողջ տարվա ընթացքում այցելուները եւ արտասահմանյան տարբեր երկրներից, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերից եւ մասնավորաբար դպրոցահասակ երեխաների այցելությունները եւ կրթական ծրագրերը, դասախոսություններն ու էքսկուրսիաները բնականաբար շարունակվում են եւ մասնավորապես ապրիլ ամսվա ընթացքում բավականին այսպես խիտ է լինում այցելուների հոսքը, որովհետեւ դա հայտնի պատճառով արդեն հասկանալի է, որ բնական է, որ պետք է այդպես էլ լիներ։ Ընդհանուր առմամբ, այո, բացի այցելուներից ունենում ենք նաեւ հետազոտողներ, ովքեր հետաքրքրված են եւ ոչ միայն արտասահմանից, այլ նաեւ Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերից կարող են եւ իրավունք ունեն այցելել Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտ, այստեղ մենք ունենք ընթերցասրահ, որտեղ կարող են իրենց հետաքրքրող բոլոր հարցերի պատասխանները ստանալ։ Շատ լավ։ Վերադառնանք 23-24-ի դեղի ունենալիք ծերնարկներուն, 24-ին օրը հադուկ պամը գա, նախաձեռնված է հադուկ պամը։ Հենց ցուցադրության բացումը Հայկինը որպես ցեղասպանության զոհ և հերոս նախատեսված է ապրիլի 23-ին, 24-ից ընդառաջ, ու քանի որ ապրիլի 24-ը գիտեք, որ համայն հայ ժողովրդի, ուրեմն այսպես ուխտն է դեպի ծերնակաբերդ, անմար գրագ այցելել, այո, նաև թանգարան, այո, այցելուների թիվն է բավականին մեծ, որպես կանոն ապրիլի 24-ին ծերնակները այսպես նպատակահարմար չեն լինում մարդկանց, ուրեմն հոսքի հետ կապված, դրա համար ծուսադրությունը նախատեսել ենք հենց ապրիլի 24-ին մեկ օր առաջ, շատ լավ։ Քանի արի թե գզրուցենք դիգինտեամինը, այլ ծրագիրներ ինչ ունի թանգարանը, այո, ցեղասպանությունը, Հանության թանգարան ինստիտուտը քալի կամիսներու ընթացքին։ Այո, ընդհանուր առմամբ նշեմ, որ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը ամբողջ տարվա ընթացքում իր առդրած բոլոր նպատակները եւ քանի որ թանգարան ինստիտուտում կան ամենատարբեր բաժիններ, որոնք զբաղվում են իրենց գործունեությամբ եւ մասնավորապես օրինակ Հայոց ցեղասպանության ուրեմն զոհերի եւ վերապրողների քարտագրման եւ ուսումնասիրության բաժինը, որտեղ հենց ես ինքս էլ ավագիտ աշխատող եմ, բանահավաքման այդ գործունեությունը, որը որ մենք դեռ ուրեմն խորթային Հայաստանի տարիներից, երբ որ ցեղասպանության մասին բացահայտ խոսել չէր կարելի, մենք գիտենք, որ ականատես ՎԿ տարագիր հայնադարձները ուրեմն զրպարտում էին եւ ակտուալելու վախ կար, բայց միևնույն է հենց այդ ժամանակահատվածից մեր ուրեմն քաջածանոթ, ուրեմն ժողովրդագետ, ցեղասպանագետ Տիկին Վերժինե Սվազելյանը սկսում է հենց 1960-ական թվականներից նաեւ որպես Հայաստանի գիտությունների ակադեմիայի ուրեմն հովանու ներքո արձանագրել այդ պատմաթուշերը, տպավորիչ զրույցները եւ պատմա կան ուրեմն տարաբնույթ եզրերը։ Փաստորեն ինչ է ստացվում, որ դեռ 1996 թվականից ուրեմն
կապված արդեն բանավոր պատմություններ գրառելու հարուստ փորձ է ձևավորվում, եւ հենց դա Տիկին Սվազելյանի ջանքերով, քանի որ նա այդ ժամանակ նաեւ առաջատար գիտաշխատող էր Հայոց Ցեղասպանության Թանգարան Ինստիտուտում, ընդհանուր առմամբ ասելիկս այն է, որ այդ աշխատանքը հավաքագրելի եւ ուսումնասիրելու պատմությունները սկսել են դեռ շատ վաղ ժամանակներից եւ մինչեւ մեր օրեր շարունակվում են։ Հիմա արդեն այն բաժինը, որ նշեցի, որ պահում է Հայոց Ցեղասպանության զոհերի եւ վերապրողների փաստագրման եւ ուսումնասիրության պատմություններով, բնականաբար շարունակվում է այդ գործը եւ պետք է շարունակվի։ Այո, այո, վստահաբար։ Այո, ես կարող եմ ուղղակի շատ անուններ նշել, որ հավաքագրման այդ գործը համազգային գործ է եւ դրանով զբաղվել են ոչ միայն Զորյան ինստիտուտը, Հայոց Ցեղասպանության Թանգարան ինստիտուտը, Հայաստանի ազգային արխիվները, անհատ Հայաստանի ազգային արխիվը եւ ընդհանրապես անհատներ։ Այո։ Եվ շատ դեպքերում նաեւ անձնական նախաձեռնությամբ, ինչպես օրինակ կարող եմ նշել Տոնդով Հալեպից Երևանաբնակ բանասեր ՀՓԹ-ի տնօրենի խորհրդական, օրինակ Միրան Մինասյանը, որ դեռ 76 տարեկանից սկսած, իսկ ընդհանրապես 16 տարեկան էր, եւ մինչեւ 2000-ականների սկիզբը իր մեծ մորից եւ տարեկանից ազգականներից Հալեպում քեսապում հաստատված Հայոց Ցեղասպանությունը վերապրողներից նախապես կազմած իր հարցաշարով դայնարվել է, տեսաձայնարվել է բանավոր պատմությունները։ Եվ այդպես իհարկե կարելի է նշել Զարուհի Սարգսյանին, ինչպես նաև Ծննդով Դամասկոսից ներկայում Հայաստանի Հանրապետությունում Սիրիայի դեսպան Նորա Արիսյանը, որ դեռ 2000-ական թվականներից արդեն ՀՀ-ի գիտական ֆոնդերին իպահ է հանձնել, Սիրիայում Բելզորի, Ռասուլայնի, Ռաքայի անապատներում ապրող արաբ բեդվին ականատեսներից տեսագրած հարցազրույցները, Նուբար Չալմյանի մասին կարող եմ խոսել, եւ այդպես շարունակ, որ այդ գործը հիմա շարունակում է Հայոց Ցեղասպանության Թանգարան Ինստիտուտը, ուրեմն նույն ուրգնությամբ, եւ դա, ինչպես նշեցի սկզբում, համազգային աշխատանք է։ Այո։ Շատ լավ, մենք պիտի մաղթենք, որ մեր գործընթացությունը քիչ ավելի գործնական լար երանի, մենք ալ հոնը լայնք այս աշխատանքներուն, որ ժանդ բավական հետաքրքրական ծրագիրներ են, մանավատ անհատներու մասնակցությունը, գիտեք, ամեն մարդ մանավատ սպիրկի մեջ ունի բատմությունը, ամեն մարդու դան մեջ գա բատմությունը, գա իր արմատներուն հետ կապված, ասենք դերևս քիչ մը փաստաթուղ, գրնալ միան բատմություն, գրնալ վգայություններ, ասոնք հետաքրքրական եւ իսկապես ծեր աշխատանքը բավական նախ թյուրին գործ չէ, եթե կգարձեմ, որ շատ կարևոր աշխատանք եւ վստահեմ, որ բոլորն ալ գամացային, որ խիստ կարևոր աշխատանք է այս բոլորը, թե մեզի համար, իբրև ասենք ժողովուրդ, իբրև հայ ժողովուրդ, իբրև արխիվ նաեւ վայելու, նաեւ իդ կան շուշտ ամեն ինչ մեկը մյուսը կամ փոխչացնի, հայտարի աշխատանքներու մեջ ասոնք բոլորը զիրար կամ փոխչացնի, այդպես է, չէ՞, Դիգին Թեմինե։ Այո, իհարկե։ Շատ լավ, շնորհակալություն ձեր ժամանակին, մենք հաջողություն կմաղթենք ձեր աշխատանքներուն եւ բարի օր ցեզի։ Ձեր վերջին խոսքը մեր ընթերներուն։ Այո, շատ շնորհակալ եմ եւ իբրև պատգամ համայն հայցյան, ուզում եմ աղոթ հղենք առաստված Հայոց Ցեղասպանության սուրբ նահատակների, հանուն հավատի եւ հայրենիքի մարտիրոսացած մեր հայրենիքների համար, եւ ամեն անգամ այս ազգային թեման քաղաքագիտական շահարկումների ենթարկելուց առաջ մտածենք, որ ամեն մի բառը, ամեն մտածված գործողություն անարգանքի առաջին հերթին երկինք բարձրացած վիրավոր սրբերի։ Նրանք թեև նահատակվեցին, սակայն սուրբ հարության զորությամբ մնացին անմահ։ Եվ Հայոց Ցեղասպանության Թանգարան Ինստիտուտը իր խորհրդաբանությամբ շարունակում է Հայոց Ցեղասպանության պատմության կերպման գործընթացը։ Եվ ամեն մի հայ իր պատքն ունի առանձին մեկ նահատակի նկատմամբ եւ կարող է իր ներդրումն ունենալ այս աստվածահաճո գործին։ Ապրիլի 24-ին Հայոց Ցեղասպանության հուշահամալիր բարձրացող մեր հայրենակիցները կատարելով իրենց ուխտը, ողմտորեն, որ հայոց վերածնունդը սկսում է հենց Սիտերնակա բերդի բարձ։ Այսքանը, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն եւ հաջողություն ցեզի։ Սիրելի ունգընցիրներ, մեր զրուցակիցներ, ուրեմն Հայոց Ցեղասպանության Թանգարան Ինստիտուտ հիմնադրամի ավագ գիտաշխատող Թեհմինե Մարտոյանը։ Գպագենք սիրելիներ մեր հաղորդումը, հաջելի ժամեր ձեր բոլորին։ Շնորհակալություն երկու ցանի հաղորդավարներուն, Քևորքին եւ Նատալիին, ցեզ եթեր հուրին, ցտեսություն։ Կահարցես անընդ մեջ լացում են մեր մամուկները, ինչու է սիրտը սամբերջ տխրում, երբ մանում են մենակ ու տարտում, կերբ
դաստանը սարիվ սարիվ էված, եղ պայրուք ույրո տարացած, տանից տեղից հերու հերու տարան, միլիոնավոր հայեր զոդարցած, Shan emarel, kankasem bre, biti bahem, kovano chura mersur paireri, uvo soeri, bit bashman. Երած տեսացովիս ծովեր մեր Հայաստանը, առաջ նոխներ տերունական աղոտ նույսը, աչկս բացվեց ամենը վերահացավ, մի վարկյանում հրեգուլ դարձավ, դերթամ հայրենիքս պաշպանել։ Հեցիր մանչս, ասիգա կեզի կպահպանել։